միան կամ ինձ պետք անշեմ, որ ու կեր տեսակ, որ ես կամին խանգարեց երկու թիմերին էլ իրանց ֆուտբոլ խաղային, ավելի շատ ֆիզիկական ֆուտբոլ գնաց, ծանր էր երկու թիմերի համար էլ, առաջի խաղակեսում մեզ էր օգնել, երկրորդում բնականա ավելի ուժեղացավ կամին, և մենք հարկադրաբար ստիպեցինք հակահարձակման վրա խաղալ. Հակառակորդը ճնշումները միշտ ավելացնում էր, բայց փարթ մեր տղաներին, որ մինչև վերջ կոնցենտրացիան չկորցրեցին, ամեն դեպքում չեմպիոնի հետ իրադաշտում արդար արդյունք ստացվեց. Շնորհավորում եմ երկու թիմերին էլ, ծանր ֆուտբոլ եղավ, միգուցե եւ չգիտեմ այդքան էլ կարողա դիտարժան չլիներ, բայց ամեն դեպքում տղաները շատ աշխատեցին. Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Գանձասար կապանին, բոլոր տղաներին այս ծանր խաղում առաջի միավորը վաստակելու համար։ Հարցեր։ Մենք ամեն ինչ չկարողացանք զայավիտանք, չհասցրեցինք, որովհետև գիտեք Բրազիլիայում այնտեղ օլիմպիական խաղ էր, միգուցե այնտեղի չինովնիկները զբաղված են, ամեն անգամ ամեն ինչ արեցինք, բայց չհասցրեցինք, կարծում եմ, որ երկու շաբթի օրը կարող կանեք, որ մյուս խաղը մեզ օգնի։ Ես կարծում եմ, այդ առումը խնդիր չունենք, խաղը ինքներդ էլ տեսակ, ես խաղը շատ ծանր խաղ էր, առաջինը վերջնաշնով չեմպիոնը հետ ենք խաղում, որակով ֆուտբոլիստներ կային, ու քամին երկրորդ խաղակեսին ճիշտ առաջին եկար, բայց այն եմ կրկնում երկրորդին շատ էր, ու ես քամ ու դիմաց անգամ գնդակը խփում ենք, նորից հետ էր գալի, մի քանի անգամ պետք ուշ ծախսեիր, ու այդ առումով տղաները մինչև վերջ խաղացին, հլա մի պահեր էլ ստեղծեցինք, այդ նշանակում է, որ նորմալ վիճակում է, այնպես որ ես գոհ եմ, դրաման շնորհակալություն եմ հայտնում և մեր տղաներին, և իհարկե Առաջկերտի ֆուտբոլիստներին, արդար էր այս միավորները։ Հարցեր կան։ Ասեք։ Գիտեք, ես մեր գործը մի քիչ էմոցիոնալ գործ է, պահը լինում է մենք անգամ մի քիչ ավել ենք ասում, խոսում, որքան պետք է, բայց դուք էլ պետք է մոտենաք, երբ որ գնդակը մենք պետք է հարձակվենք, ու ֆուտբոլիստը հասարակ պրիմիտիվ սխալ անում, ու նորից կորցնում ամբողջ թիմը հետ է գալի, այդ ժամանակ դժվար է էմոցիաները զսպել, էլի լինում է, ֆուտբոլը կլինի բոլոր մարզիչների մոտ, դա էլ արկա է, չէ՞։ Հարցեր կան։ Վերջի շնորհակալություն։ Շնորհակալություն բոլորից։ Առաջի խաղներ լարվածություն բնականա բդիլներ, բայց ասեմ, որ երևի այսօր ավելի շատ քամին խաղաց, քան ասեմ մենք ու բանը, Ղափան։ Շատ խանգարեց, ու ես կարամ ասեմ մեզ շատ խանգարեց, բայց կարծում եմ բանին էլ, մրցակցին էլ շատ խանգարեց, բայց ամեն դեպքում ասեմ, որ ունեինք ինչ-որտեղ առավելություն խաղային, թե առաջի կեսին, թե երկրորդ կեսին, ունեինք լավ պահ գոլ խփելու, որը կարծում եմ 100%-անոց էր, չիրացրեցինք, դե ոչինչ, երևի առաջ խաղի համար նորմալ է։ Շատ լավ, երազանց։ Չենք հրաժարվել, ինչ-որ խնդիրներ ուներ, ասեց ընտանեկան ինչ-որ խնդիրներ ունեմ, խնդրում եմ, որ մարդը խնդիրներ ունի, մենք զորով չենք պահել ֆուտբոլիստ, գնաց ֆուտբոլիստներ բդիլնեն, որ կարողանան խնդիր չունենա ու լիարժեք նվիրված լինի թիմին։ Չէ, դեռ չէ, ունենք մենք հիմա, բայց աստի հետ կապված է նրա հետ, որ ասում եմ, դեռ կան ֆուտբոլիստներ, որը որ լավագույն մարզավիճակը ձեռք չեն բերել, ես նշել եմ միշտ դրա մասին, օրինակ Դաշյանը լավագույն մարզավիճակ ձեռք չի բերել, Սմբուլը լավագույն մարզավիճակ ձեռք չի բերել, եթե դրանք լինեն լավ մակարդակի վրա, ավելի լավ խաղանք հարձակման ֆազայում, չնայած գիտենք, որ ունենք ընդամենը երկու հարձակվող, Նորոնա Գյոզալյան, Միրոնել նորը եկել, դեռ ահագինելի բացատող է, դրա համար ինքն էլ պետք ավելացնի, բայց ասում եմ, այսօրվա խաղը շատ շատ խանգարի չէր, ես քամին խանգարեց երկու թիմերին էլ երևի, ասեցի արդեն, այդքան էլ լավ չէ, եթե 15 օր գնդակին չի կպը, բնականա որ նոր սկսել ենք իր հետ,
Բայց աստիճանաբար կգա, ձեր կբերի մարզավիճ եք նորմալ կգա։ Չկան հարց։ Մերսի ձեզ, հաջողություն։